Ասենք փառք Տիրոջը նորից, սրտանց ասենք փառք Աստծուն, փառք Տիրոջը։ Տերը մեծամեծ բաներ պետք է անի, ովքեր որ սրտանց հավատում են։ Տեսնենք Պողոս առաքյալը Սուրբ Հոգով լեցված ինչ է գրել ինձ համար եւ ձեզ համար։ Սա գրված է փաստուն առաջի Կորինթացիս թուղթ, առաջի Կորինթացիս թուղթ, երկրորդ գլուխ 4-րդ խոսքից, երկրորդ գլուխ 4-րդ խոսքից։ Սա ասում է Պողոս առաքյալը Սուրբ Հոգով զորությամբ լեցված. «Եւ իմ խոսքս ու քարոզությունս, իմ խոսքս եւ քարոզությունս ոչ թե մարդկային իմաստության, ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, հապա հոգուն եւ զորության ապացուցունովը»։ Մեծատառ է գրված՝ Սուրբ Հոգուն եւ զորության ապացուցունովը, որպեսզի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, հապա Աստծո զորությունով է։ Հավատքը, որը մարդկային իմաստությունից է ծնվում, հավատքը, որը Աստծո խոսքի զորությունից է լինում։ Պողոս առաքյալը այդ մասին շատ խորն է գրում։ Նորից եմ ուզում անդրադառնալ, որպեսզի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, հապա Աստծո զորությունով լինի։ Մարդկային իմաստությունից ծնված հավատքը չի օգնի։ Երբեք օգուտ չի կարող տալ, արդյունք չի լինի, օրհնություն չի լինի, բժշկություն չի լինի։ Այն հավատացյալը, որ կարողանում է սրտանց ընդունել Աստծո խոսքը։ Եղբայրներ, քույրեր, ինչքան այսօր կա մարդիկ ունեն գիտելիքներ, շատ իմացողություններ, Աստծո խոսքը լավ գիտեն, բայց իրոք որ այդպես չեն ապրում իրանք։ Այդ հավատքը չունեն, վստահությունը Տիրոջ նկատմամբ։ Ինչպես երկու անձնավորություն, երբ որ սովորաբար պոեզի մեջ, մի կուպեի մեջ որ հանդիպում են, այն որ ասում է, գիտությունը ինչ անում, հպարտացնում է մարդին, որ մարդը կարող է գիտելիք ունենա, բայց Աստծո խոսքի մեջ չի ապրում ինքը։ Երբ որ հանդիպում իրար հետ, եւ ինչ է կատարվում, այն մեկն ասում է, ես Աստծո խոսքը, Աստվածաշունչը լավ գիտեմ, շատ խորը գիտեմ, ես կարող եմ քեզ այնպես անել, որ Աստծո խոսքով տանել քեզ փակողի մտցնել, ռուսերեն տուպիկ մտցնել, բայց այն եղբայրը, որ շատ համեստ է, վերջը ինչ, գիտեք ինչ է պատասխանում, ասում է, բայց մի բան գիտեմ ես, որ Աստծո խոսքը մարդուն փակողի չի տանում, տուպիկ չի տանում, այդ տուպիկից է հանում։ Համաձայն եք։ Եղբայրներ, քույրեր, Աստծո խոսքը մարդուն չի տանում դժվարության մեջ, Աստծո խոսքը մարդուն ազատագրում է։ Դրա համար պատահական չէ, որ սովորաբար եթե մենք նայում ենք, եղբայրներ, քույրեր, Հռոմացիս առաջի գլուխ որ կարդում ենք, բան, 6-րդ 16 խոսքը, առաջի գլուխ 16 խոսքը ասում է, վասնզի ես ամոթ չեմ սեպել ավետարանը, քանզի նա Աստծո զորություն է ամեն հավատացողի համար։ Աստծո խոսքը ունի զորություն։ Ինչպես եղբայրները հորդորեցին, ինչպես անձրևը գալիս արդյունք է բերում, այդպես խոսքը, որ ընդունում ենք, նա իր արդյունքը պիտի բերի։ Ում կյանքում, ովքեր որ սրտանց հավատում են, ովքեր որ չեն երկմտում, եղբայրներ, քույրեր, ովքեր չեն երկմտում։ Եթե սովորաբար մենք առնում ենք, անդրադառնում ենք Եբրայեցիս 10-րդ գլուխ 15 խոսքը, 10-ի 10-ում գրված է, Աստծո մոտենալու համար պետք է երկու բան։ Աստծուն մոտենալու համար առաքյալն ասում է, պետք է Աստծուն մոտենանք, ինչպես՝ ճշմարիտ սրտով, հետո ով հիշում, լեցուն հավատքով։ Եթե մոտենանք ուղիղ սրտով, լեցուն հավատքով, հնարավոր չի պատասխանը չստանանք։ Հնարավոր չի, որ արդյունքը չլինի։ Իսրայել ժողովրդի համար գրված է, ինչն է, ինչի համար է գրված։ Եբրայեցի 4-րդ գլուխ 2-րդ խոսքում գրված է։ Եբրայեցի 4-րդ գլուխ 2-րդ խոսքը, որովհետև ասում է, մենք էլ անոնց պես ավետիս առած ենք։ Մենք էլ ավետիս ունենք, մենք էլ խոստմունք ունենք։ Բոլորս ունենք խոստմունքներ, Աստծո կողմից խոստմունքներ, եղբայրներ, քույրեր, բայց գրված է, նրանք էլ խոստմունք ունեին, բայց գրված է հավատքով խառնված չէր։ Այնպիսի հրաշքներ տեսավ Իսրայել ժողովուրդը, որ մենք այդպիսի հրաշքներ չենք տեսել։ Թե Եգիպտոսում, թե Կարմիր ծովի բացվելը, բայց գրված է խոսքը հավատքով խառնված չէր, դրա համար նրանք տեղ չհասան, նրանք Քանանու երկիրը չմտան, որովհետև խոսքը հավատքով խառնված չէ նրանց մեջ։ Նրանք չընդունեցին կենդանի խոսքերը։ Եթե մենք անդրադառնում ենք Քրիստոսով, եղբայրներ, քույրեր, Հեսուի գրքում գրված է 2:8-ը, Հեսու 2:8-ը, գրված է Ռախաբը նույնը ժողովրդից է, Երիկոմ հազարավոր մարդիկ կային, բայց ի՞նչն էր պատճառը։ Այս ժողովուրդը գիտեն հրաշքների մասին, նրանք ասեցին, որ այո, այն հրաշքները, որ Տերը արել է, մինչ անգամ գետի բացվելը, եւ այդպիսի բաներ շատ են լսել։ Բայց ի՞նչն էր պատճառը, որ ժողովուրդը չհավատացին, միայն մի հատ մի կին, որի տունը պարիսպի վրա կառուցված էր, գրված է Ռախաբ անառակ կինը։ Նա ընդունեց, նա հավատաց, լրտեսներին խաղաղության բաց թողեց։ Եւ գիտեք ինչ արեց։ Ռախաբը միայն իր մասին չմտածեց։ Այսօր հավատացյալներ կա միայն իրաց մասին է մտածում։ Բա քո ամուսնու մասին ով պիտի մտածի, քո հարազատ բարեկամի մասին, ապաշխարության մասին ով պիտի մտածի։ Ռախաբը իմացավ, որ սովորաբար Աստված պիտի կործանի քաղաքը։ Նա ամբողջ ազգ, բարեկամներին, ծնողներին, եղբայրներին, քույրերին, հարազատներին, սաղին հավաքեց իր տունը, ու գրված է, Ռախաբի պատճառով ամբողջ ազգ բարեկամները փրկվեցին։ Իր հավատքի պատճառով, գիտեք, մենակ ինքը հավատաց, դրա համար ասում է, դա իրան արդարություն համարվեցավ, փրկություն եղավ։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, շատ կարևոր ինձ համար, ձեզ համար, որ մենք երևույթին չնայենք։ Առաջի կարևոր բանը, եթե ուզում եք, որ բժշկությունը կատարվի, բժշկությունը կատարվի, առաջինը պետք է մեղա գանք, զղջանք։ Հենց դրանից հետո կատարում է հրաշքները, եղբայրներ, քույրեր, որովհետև Տեր առաջերտին ինչ է ուզում անել։ Ուզում է, որպեսզի իրոք որ մենք մեղա գանք Տիրոջ առջև, ճանաչենք մեր մեղքերը, զղջանք, Պետրոս առաքյալն ասեց. «Դարձեք եք, ձեր մեղքերից մաքրվեք, որպեսզի սփոփանքի ժամանակներ գան Տիրոջ երեսից, ուրախության ժամանակներ գան, խաղաղության ժամանակներ գան Տիրոջ երեսից, Տիրոջ Սուրբ Հոգուց», եղբայրներ, քույրեր։ Սա կարևոր պահ է այսօր բոլորիս համար, որ մենք գրված ի՞նչն է հաղթում աշխարհին։ Եղբայրներ, քույրեր, ի՞նչն է հաղթում աշխարհին։ Գրված է հավատքը։ Հավատն է, որ հաղթում աշխարհին։ Հավատքը դա ուժեղ, ուժեղ, իրոք որ ուժեղ բան է սա, որ հավատքը չի նայում վիճակներին, չի նայում տկարություններին, չի նայում հիվանդությանը, չի նայում պրոբլեմներին։ Հավատքը տեսնում է Քրիստոսի արած գործերը։ Այն որ Եսային տեսավ, ասեց. «Նա մեր անիրավությունները, մեր մեղքերը իր վրա վերցրեց, մեր ցավերը ինքը կրեց, եւ նրա վերքերով, ասում է, մենք արդեն բուժվեցինք»։ Նրա վերքերը բուժող վերքեր են, նրա ձեռքերը ազատագրող վերքեր են, կաբանքները քանդող ձեռքեր են, որ կարողանանք սրտանց հավատալ։ Եղբայրներ, քույրեր, շատ կարևոր է սա։ Հավատքը տալիս է զորություն, հավատքը տալիս հաղթություն։ Այն հավատքը, որը կառուցված է Աստծո կենդանի խոսքի վրա, ոչ թե նորից իմ գաղափարների վրա է կառուցված։ Թող Տերը փառավոր լինի։ Եկեք սրտանց կանգնենք Տիրոջ առջև, մեծարենք իր անունը, գովերգենք իր անունը։ Հետագա ընթացքի մեջ աղոթքների տեղ կտանք, որպեսզի Սուրբ Հոգու զորության ամպը ծածկի, որպեսզի Տիրոջ խոստմունքները կատարվեն, որտեղ գրված է, նրա խոստմունքները բոլորի համար գրված է այո են, այո են, այո են, ոչ չկա, բայց ասում է, հավատացող համար այո է։ Եղբայրներ, քույրեր, թերավատի համար այո չի կարող լինել։ Սրտանց աղաղակենք Տիրոջը, Հիսուս ջան։